Առաջին լրատվական կայք, Սիրանույշ Պապյան։ Պարոն վարչապետ, Մակամբյոնից Ալիևը հայտարարություններ է անում, որոնք որևէ կերպ ամրագրված չեն Վաշինգտոնյան պայմանագրերում ու համաձայնություններում։ Դուք Մակամբյոնից ստիպված եք լինում հակազդել, ասել, որ անհասկանալի է ըստ էության այսպիսի հայտարարությունը։ Դրանից հետո փաստորեն Մակամբյոնը վերածվում է երկու երկրների միջև հարցեր պարզելու հարթակի։ Գյանջայում է միջոցառում տեղի ունենում, որտեղ բռունցք են ցույց տալիս, 44 են ներկայացնում, գրում եւ այլն։ Հիմա այս ամենի ֆոնին, երբ միակողմանի խոսում եք խաղաղության մասին, արդյոք այսպիսով դուք ցանկալին իրականության տեղ չեք փորձում ներկայացնել։ Նախ գիտեք, ես միակողմանի չեմ խոսում խաղաղության մասին, մենք խաղաղության մասին փաստաթղթեր ունենք ստորագրված։ Եւ բացի այդ, այնպես չի, որ ես եմ խոսում միայն խաղաղության մասին, Ադրբեջանն էլ ըստ էության խաղաղության մասով այդտեղ տարընթերցում եւ տարբերություն մեկնաբանությունների մեջ չկա եւ որոշակի թեմաների հետ կապված եւ էլի ուզում եմ մենք ճիշտ մոտենանք հարցին։ Տեսեք, դուք ասում եք ՄԱԿ-ի ամբիոնը դառնում է ինչ ասցիք։ Որոշակի հարցեր պարզելու ՄԱԿ-ի ամբիոնը հենց դրա համար է, որ որոշակի հարցեր ոչ թե պարզվեն, այլ պարզաբանվեն, այլ եւ ՄԱԿ-ի ամբիոնը հենց դիրքորոշումները ձևակերպելու, դիրքորոշումները հնարավորինս մոտեցնելու համար է եւ դա նաեւ իմ մոտեցումն ու ընկալումն է։ Ընդհանրապես, գիտեք ինչ, մենք հետևաբար, եթե ենթադրենք, որ ձեր ամեն ինչ հենց ձեր հարցի տրամաբանության մեջ է եւ չկա որևէ առարկություն ձեր հարցի դիտանկյան հետ, եւ ինչ, հաջորդիվ ինչ ուրեմն։ Այսինքն ինձ այդ ընկալումը, որը իմիջիայլոց Հայաստանում կա եւ այդ ընկալումը ծանոթ է նաեւ ինձ, եւ ես հաճախ եմ ասում, որ այն բոլոր ընկալումները, որ այսօր Հայաստանում կան եւ որոնց վրա հիմնվելով քննադատվում է այդ թվում մեր գործողությունները, այդ թվում իմ գործողությունները, ես այդ ընկալումների կրողն եմ եղել։ Այդ ընկալումներից ոչ մեկը ինձ օտար եւ անծանոթ չէ։ Հենց այդ եմ ասում, որ այդ թվում իրական Հայաստանի գաղափարախոսության մեջ կա մի շատ կարևոր էլեմենտ։ Խոսքը վերափոխման մասին է, խոսքը ինքնահայեցման մասին է, եւ այնտեղ կան ձևակերպումներ, որոնք հետեւյալի մասին է, ասում ենք, որ ճշմարտությունը, որը հայեցման չի ենթարկվել, ինքը այդ կարգավիճակ կորցնում է։ Ես տեսեք, մենք մեր իրականության մեջ հետեւյալն է ամեն ինչ, հետեւյալ դիտանկյունից է դրվում, Ադրբեջանն էս ասեց, մյուսեն ասեց, երրորդեն ասեց, չորրորդեն ասեց, հինգերորդեն ասեց, ու միշտ, գործնականում միշտ տեսադաշտից դուրս է թողնվում թերևս ամենակարևոր հարցը, իսկ մենք ինչ ենք ասում։ Հենց տեսեք, մենք երկար տարիներ խոսել ենք Հայաստանի սուբյեկտայնացման մասին, որ Հայաստանը ոչ թե միջազգային հարաբերությունների սուբյեկտ է, այլ միջազգային հարաբերությունների օբյեկտ է։ Դա ինչի՞ց է եղել, որ մեզ երբեք չի հետաքրքրել, թե մենք ինչ ենք ասում։ Մեզ հետաքրքրել է, թե ուրիշները ինչ են ասում։ Հիմա ո՞րն է փոփոխությունը։ Մեզ համար ամենակարևորն է, թե մենք ինչ ենք ասում։ Մեզ համար ամենակարևորն է, թե մենք ինչ դիրքորոշում ունենք, եւ մեզ համար ամենակարևորն է, որ մենք մեր դիրքորոշումները ինչքանով ենք համապատասխանեցնում, այսպես ասած, միջազգային երթևեկությանը եւ երթևեկության կանոններին։ Օրինակ, հիմա շատ շատ Հայաստանում տարածված խոսույթ է, որ Հայաստանը, չգիտեմ, ում պահանջն է կատարում, է մեկի պահանջն է կատարում։ Հայաստանը ոչ մեկի պահանջն էլ չի կատարում։ Ես այդ օրինակը մի անգամ բերել եմ, էլի կբերեմ այդ օրինակը, որ մի քանի անգամ եմ բերել այդ օրինակը, որ ասում եմ, երբ որ մենք ընդ որում մեր պատմության ժամանակ, մեր պատմության ընթացքում բազմիցս լինում է իրավիճակներ, եկեք եղել է իրավիճակներ, կներեք այս համեմատությունների եւ զուգահեռների համար, երբ որ մենք վրաերթի ենք ենթարկվում։ Մենք անդադ վրաերթի ենք ենթարկվում ու այդ վրաերթի արդյունքում ինչ ենք անում, սկսում ենք ասել, որ մարդկային արդարություն, մարդկային աշխարհ, անարդար աշխարհ, մարդկային արդարություն, մենք թքենք քո ճակատին, բայց մենք մեզ մեր շուրջը մի հատ չենք նայում։ Կարող է դա նրանից է, որ մենք մայրուղու երթևեկելի մասում ենք կանգնած եւ մայրուղու երթևեկելի հատվածում ենք։ Եւ այն, որ մենք ասում ենք, ժողովուրդ, եկեք կարող է մենք ոչ թե պետքա մեզ իմացած, մեզ ծանոթ մեթոդով ու որտեղից պատահի անցնենք փողոցը, այլ պետքա անցնենք հետիոտնային անցումով։ Դա կարա մեկնաբանվի, որ այն դիմացի վարորդը կամ այն ուրիշ վարորդները սպառնացին մեզ, եւ մենք այնքան թուլամորթ գտնվեցինք, որ լույսի տակ կանգնել։ Մենք այնքան թուլամորթ եւ անկամ պետություն ենք, որ մենք սկսել ենք հետիոտնային անցումով անցնել։ Մենք այնքան անկամ եւ այնքան թույլ պետություն ենք, որ սկսել ենք երթևեկության կանոններով երթևեկել կամ ուզում ենք սովորենք երթևեկության կանոնները։ Այն ինչ որ տեղի է ունենում, այստեղ իմիջիայլոց Հայաստանում կա, չէ, եւ եղել է այդ ընկալումը։ Այ եթե դու քեզ կշիռ ունես, դու պետք է կար, որովհետեւ եթե կարմիր լույսի տակով չես անցնում, ուրեմն դու այդքան էլ քո դերը հանրության մեջ այդքան էլ բան չի։ Հետիոտնային անցում, թող հետիոտնային անցումներով միամիտները անցնեն, չեմ ուզում ավելի կոպիտ բառ օգտագործել։ Մենք խի պետք է հետիոտնային, որովհետեւ մենք ուժեղ տղա ենք, մենք տեն չի, տեն չի։ Մենք մեր պետական հիգիենայի մասին պետք է մտածենք։ Կամ էլ արձանագրենք, երբ որ մենք ուղղակի կանգնած ենք մայրուղու երթևեկելի մասում եւ ուզում ենք այդ 100-ի տակ ընթացող ավտոմեքենաների վարորդներին եւ ավտոմեքենաներին բացատրել, թե ինչա պատմական արդարությունը, թե մեր արգումենտները ինչքան ճիշտ են, կներեք, դա ոչ մեկին հետաքրքիր չի, որտեւ իրանք ուզում են Ա կետից գնալ Բ կետը, չէ՞։ Մենք էլ որ երթևեկեց գնալիս ենք լինում, եթե շատ ուշադիր ենք, տենում ենք մեկը փողոցի կենտրոնում կանգնած ինչ որ բան է ասում եւ այլն, լավագույն բանը մենք դանդաղեցնում ենք, շրջանցում անցնում, որովհետեւ մենք մեր խնդիր ունենք եւ այդ խնդիրն ենք լուծում։ Նկատի ունեի օգոստոսի 8-ից հետո, ամիս ու կես է անցել ու այս Օգոստոսի 8-ից հետո, օգոստոսից 8-ից հետո ես ասել եմ իմ օգոստոսի 18-ի ուղերձում կամ գուցե ուրիշ։ Ես խաղաղությունը համեմատել եմ նոր ծնված երեխայի հետ։ Եւ նոր ծնված երեխան պետքա մեծանա, կայանա։ Այսօր հանդիպումներից մեկի ժամանակ ես այդ բանը բերեցի, օրինակը բերեցի, ասացի մեր, երբ որ երեխայի օրինակն էի բերում, ասացի մեր ժողովուրդը, մենք մի հատ լավ ասացվածք ունենք, ասում ենք երեխան հիվանդանալով է մեծանում։ Խաղաղություն, այս երեխան էլ է հիվանդանալով մեծանալու, գրիպ ընկնելու, մրսելու է, ջերմությունը բարձրանալու է, ընկնելու է, հա։ Երեխան, տեսեք, ոչ մի անբուժելի հիվանդությամբ վարակված չի, ես ձեզ կարող եմ դա վստահեցնել։ Հա, մեր կներեք, այդ ուրիշ մեր ուրիշ պրոբլեմներից մենք գիտեք, որ հազար ներողություն էսա, որ մենք բան ենք անում։ Ես էս վերջերս ասուլիսում Նեսոյի Ղարաբաղնիսի օրինակ ինչի բերեցի, որ դիագնոզը կարևոր չի, մեկա բուժումը նույնն է, դոշակները լցնել վրեն ու նստել, որ քրտնի, քրտնի, չէ՞։ Բայց մի հատ հասկանանք, քրտնել օգուտ է, թե վնաս է։ Մեր իրականության, գիտեք ինչ, ես այսօր վերջնականապես որոշում եմ կայացրել, հեսա կծիծաղեք կամ կժպտաք, թե ինչ որոշում եմ կայացրել։ Դուք գիտեք, որ ես բան եմ անում, սաղմոսներ գիտեմ, անգիր սաղմոսներ գիտեմ, բայց ես այսօր վերջնական որոշում եմ կայացրել, որ առաջիկայում պետք է ժամանակ տրամադրեմ Առակացի առաջինը անգիր սովորելու համար։ Դուք գիտեք, չէ, Առակացի առաջինը որն է, որը Մեսրոպ Մաշտոցը թարգմանել է, բայց ես գրաբարով չեմ անգիր սովորելու, այլ աշխարհաբարով։ Ճանաչել զիմաստություն եւ սխարատ, եւ ինչի, որովհետեւ այդ մենք պետք է հասկանանք, եւ ժամանակին ես դրա մասին շատ մտածել եմ, կարծեմ փորձել եմ հոդվածել։ Ինչու է Մեսրոպ Մաշտոցը հենց դրանից սկսել։ Որովհետեւ կարող է մենք պրոբլեմը մեր Մեսրոպ Մաշտոցի ժամանակներից մինչեւ հիմա նույնն է, որ մենք խնդիր ունենք հասկանալու մեր միջավայրը։ Մենք խնդիր ունենք հասկանալու մեզ։ Եւ գուցե պետքա վերադառնամ, իհարկե ես դա այդ կտորը շատ հաճախ եմ կարդում, բայց ես որոշել եմ ուղղակի կարդալով չբավարարվել։ Ես որոշել եմ դա անգիր անել եւ առիթներով նաեւ բան անել, դա ներկայացնել։ Իմիջիայլոց կներեք երկարացնելու համար, լրագրողների թիվը քիչ է, առիթից օգտվում եմ։ Այս վերջերս, երբ որ դպրոցականների հետ էի հանդիպում, երեխեքին հարցրի, գիտեք, որ առաջին նախադասությունը հայերեն որն է, ասին, այո, գիտենք։ Ասի, որն է, ասել, ճանաչել զիմաստություն եւ զխրատ, իմանալ զբանս հանճարը, գիտեն երեխեքը։ Ասի, գիտեք դա ինչ է նշանակում, մի մասը գիտեր։ Ասի, իսկ գիտեք դա որտեղից է, ահագին մեծ մասը գիտեր։ Իսկ ասի, գիտեք ինչ շարունակությունը, այդ նախադասության շարունակությունը ինչ է, ոչ մեկ չգիտեր։ Ես կարծում եմ, որ մենք շատ խոսում ենք մեր պատմությունից, մեր մեծերից, մեր արժեքներից, բայց ճանաչել զիմաստություն եւ սխրատ, իմանալ զբանս հանճարո, դա վերնագիրն է, ըստ էության մուտքն է, առաջինն է, հետո շարունակությունն է շատ կարեւոր։ Եվ շարունակություն նրա մասին է, որ պետքա կարդալ եւ հասկանալ, հաղորդակից լինել եւ հասկանալ։ Ես ինչից ասացի հիվանդության հետ կապված։ Մեր մոտ եւ քաղաքական եւ ոչ քաղաքական դեպքերում այդ ընդունված բան է, մոտավորապես գիտես, անցնում ես բուժմանը, մինչեւ դեռ հələ ամբողջական ախտորոշումը պարզ չի։ Միանգամից դոշակները լցնում ես գլխին ու նստում վրեն, ասում ես պետքա քրտնի։ Տենց չի։ Շատ ավելի նուրբ է եւ շատ ավելի բան է եւ ես արձանագրում եմ, որ մեր խաղաղությունը նոր ծնված այդ մանուկը մի ամիս 20 օրեկան է, 21 երևի, եւ մենք պետքա հոգ տանենք, բայց գիտելիքով, գիտակցվածով։ Հա իմիջիայլոց ասեմ, նրանք ովքեր տենց խոսում են այս տրամաբանությունից դուր, նրանք ուզում են, որ երեխեն բան լինի, ոչ միայն հիվանդանա, այլև մահանա։ Տպավորությունն է, որ մենք ասում ենք, էս ինչ լավ է, առիթից օգտվենք։ Քանի որ ուրիշներն էլ են ուզում, որ այդ երեխեն մահանա, եկեք մենք մեր ձեռով սպանենք այդ երեխուն։ Որովհետև Հայաստանում տպավորություն եւ դա կա, այդ լիքը մարդ Հայաստանից եւ Հայաստանում եւ Հայաստանից դուրս իրենք շատ ոգևորված են, որ ապացուցեն, որ սա խաղաղություն չի, սա ընդամենը բան փուչ հայտարարություն է։ Ես ասում եմ, որ կփորձեմ, մենք կփորձենք ապացուցել հակառակը եւ թույլ տվեք համոզմունք արտահայտել, որ մենք կապացուցենք հակառակը։ Համեցեք։